Չխոչընդոտի խոսքս, հարգելի դատարան, մեկ տարի է Հայաստանի Հանրապետության իշխանությունը լավագույն հատուկ քննչական ծառայության, դատախազության և որոշ դատավորների անմիջական հովանավորչությամբ սանձազերծել է իրավախայտառակ մի պրոցես, որի անունն էլ դրել են արդարադատություն, այսօր դուք ունեք բացառիկ հնարավորություն ժամ առաջ կասեցնել այդ իրավախայտառակությունը և ձեր անունը սրբագրել, բարձր պահել ձեր պրոֆեսիոնալիզմը, ենթարկվել բացառապես այն կարգավորումներին, որոնցով օժտված, լիազորված եք Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, հարգեք սահմանադրությունը, հարգեք սահմանադրական դատարանի որոշումը, այն պարտադիր է բոլորի համար, այն մեկնաբանման, քննարկման ենթակա չէ, այն բողոքարկման ենթակա չէ, և լավ իմացեք, վաղը Նիկոլ Փաշինյանը, ինչպես իր քաղաքական հայրը 11 տարի առաջ, վերստին լքելու է ձեզ, ես աչոք հավքողը, ես դուխով խոսացող տղեն, են տղենա, ով որ 11 տարի առաջ, 10 մարդ սպանեց իր հորետ, ու պախավ, միջև համաներում չլինի, հիմա սերմացու գողացող մուկը սայա, թե մենք, ես սերմացող գողացող մուկը դատարանը շրջապակեն, ես սերմացող գողացող մուկը, մենք եք մեր սարերը ֆիլմը նայելա, բայց չի հասկացել, դրա համար էլ ծաղկա քաղա արել, ու ես ձևակերպումը շաբլոնի պես կիրառումա, Քոչարյան, Քոչարյան, ինչեն է, հարգելի ընկերներ, մենք չենք եկել ձայնակցելու Ջիվանյան ձայնին, մենք չենք եկել պատասխանելու Լևոնա Նիկոլական արդարադատությանը, մենք չենք եկել լսելու, թե ինչպես է Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև խեղաթուրվում նրա պատմությունը, թե ինչպես է ոտնահարվում Հայաստանի Հանրապետությունը և ինչպես է քամահարվում ու արամարվում Հայոց պետականությունը։ Նման շաբլոն հռչակագրային անիմաստ մեջբերումների չենք պատասխանելու, որևէ սադրանքի չենք տրվելու, հետամուտ ենք լինելու օրենսդրության շրջանակներում իրականացնելու բոլոր հնարավոր միջոցները